Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Եթե իրանք դրական պատասխան չտան, դրական պատասխան Քաղաք գնալու համար պիտի տաս 25-ը, գնա ֆիզիկայի խաչվերը, ֆիզիկայի խաչվերը չգիտեմ, էդ ինչ տեղ է ֆիզիկայի խաչվերը, որ գնանք ֆիզիկայի խաչվերը։ Ո՞մ պապեն յատել ֆիզիկայի խաչվերը, որ դե ֆիզիկայի խաչվերը։ Չդադարի գործել, 25-ը, քիչ է մենք մեր հարցի լուծումը կտանք։ Եկա։ Թող մեր 25 համար տրանսպորտը թող գործի, մինչև մեր հարցի Հա, բայց վարպետի կարգավորել է։ Ուրեմն ժողովուրդ ջան, եկեք բոլորս միամուլ, հասկացանք այս։ 25-ը աշխատելու է։ Բայց թող իմանան, որ եթե մենք դրական պատասխան չստացանք, ավելի շատ վատ ու վատ վիճակներ ան։ Այո, ավելի շատ վատ ու վատ վիճակներ։ Մինչև մեր հանդիպումը իրանք Ուրեմն մենք համաձայն ենք։ Պահանջարկ կա, 25-ից ձեռք չտան, մնացած ինչ կանեն իրանք գիտեն։ Երկրորդ տրանսպորտ մտցնեն զուգահեռ, երրորդ մտցնեն իրանք գիտեն։ 25-ի գիծը ձեռք չտան։ Հա, նոր էդի ասել է։ Բացի այս խնդրից, մի շատ կարևոր խնդիր նաև, որ բազմիցս դիմել եմ, երեկ չէ առաջի օրը անգամ անցել եմ այս ճանապարհը մյուս կողմի վրա ոստիկանների հետ, պարեկային ոստիկանների հետ այստեղ զրույց եմ ունեցել մի քանի անգամ, ասել եմ տվեք ինձ կոնկրետ հասցեն, կոնկրետ մարդը, որին ես կարող եմ գնալ, հանդիպել, իմ դիմումով դիմել, որովհետև 150 բնակիչ մինիմումը 4 շնչից բաղկացած այս 3 շենքում ապրում են։ Պլյուս մանկական հիմնարկ, մանկապարտեզ, 160 ծնող և պատկերացրեք ամեն ընտանիքից ոչ պակաս 2 երեխա, հաշվեք, այստեղ ապրում և աշխատում են, երեխաները սպառվում են այդ մանկական հիմնարկում և այնտեղ բուժամբուլատորիա, այս բոլոր տարածքից օգտվում են մարդիկ, ինչպես անցնեն այս ճանապարհը, քանի մահվան դեպքերի ելքով ավարտվեց դժբախտ պատահարներ։ Հասկանում եք։ Հարգելի ընկեր Հովհաննիսյան ջան, հարգելի լրագրողներ, դու ես օֆիցիալ հայտարարում եմ, եթե երկուշաբթի օրը կառավարության անդամները մեզ դրական լուծում չտվեցին, մեր ժողովրդի պահանջը չիրականացրեցին, 25 համարը չպահպանվեց, մեր ամբողջ ժողովուրդը պալատեկը խփելու է Նիկոլի տան դեմը, կայնելու է ավելի փիս ակցիաներ անելու։ Շոշը փակվելու է, չենք թողնելու ոչ մի բան։ Մենք հիմա հարգում ենք մեր ոստիկանների աշխատանքը։ Կյանքի գնով էլ լինի, Սերգո ջան, դուրս եմ գալու, այո, դիմելու եմ ամեն տեսակ պայմանների, ես չգիտեմ, ճանապարհ ենք փակելու։ Հիմա խնդրում եմ, հարգելի պռոշյանցիներ, բոլորս դուրս ենք գալիս, գնում ենք մեր բանը, պարոն Գաբրիելյանի մոտ գյուղապետարան, մեր 20 հոգանոց թիմը ընտրելու։ Երկուշաբթի օրը 20 հոգին պետք է ներկայանա։ Եթե հարցի լուծում չտրվեց, մենք ավելի կոշտ գործողությունների ենք դիմելու։ Հակառակ դեպքում 25 համա, հա, ուժ, հարգելի լրագրողներ, շեշտեք, որ մեզ խոստացել են, որ մինչև մեզ իրանց հետ հանդիպումը, այս հարցի լուծումը չկայանալը, որոշում չկայացնելը, Պռոշյան ավանի 25 համարը գործելու է։ Եթե դա նույնպես չգործեց, խաբեցին մեզի, ուրեմն մենք չունենք իրանց ընդհանրապես ոչ հարգելու, ոչ ենթարկվելու, ոչ լսելու։ Այո, չկա հանդարտ։ Այո, այո։ Բոլոր երեխաներին էլ դուրս կբերենք մենք այստեղ։ Մե, այո, մեծ ու փոքր այստեղ կանգնած կլինի։ Ուր ենք։